տեսած մարդիկ էջը։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր դասերից մեկ-մեկ փախչում էին ու գնում էին դասարանցու տուն, ով ուներ տեսամագնիտոֆոն, եւ դաս սովորելու փոխարեն ֆիլմ էինք դիտում։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր ժամեր էին անցկացնում համակարգչային սրահում, ինչը թե սխաղը միջև վերջ անցնենք։ Master Edge. 1 2 3 Երկով լուսանկարների հիթ շքեր Martina Manchurta